I swore, America image and the Putian or never good Magalar be. But Hala Senator Samar Urish Domaga and the Putian was out of Doma or Missing our Shadi Masculi. As the host of the Sayate Vortin, as in Jesus Christos, Miss Azadane, Jishmarda Bes Azad Mudila. You are a Kalagor to him as a cello. Amur get say, and as our Junova. Որո Քրիստոս մեզ ազատեց եւ նորեն զայրության ուժիտակ մի մտնեց։ Միջ անգապության օրը ամտային անգամը հիշեցակի, մենք հավատացյալներս ամեն օր պետք է հիշեցակենք եւ մտածենք հատազատությունը, որ Քրիստոսով մենք ունիմ եւ ամուր գնալ իր խոսքին դա ամեն օր աճելով եւ դիմով մեծնալով։ Լիշարնակենք աստո խոսքին ընդերցմամ առաջին ու տեսաբանիկեցիս երրորդ գրոհը։ Ուստի արջգրնալով ավելի համբերել այ գերեցավ մեզի մինակ հատենք մնար։ Եվ դիմոթյոս մեր եղբայրը Աստո Պաշտոնյան և մեր խորձագիցը Քրիստոսի ավերի մեջ վրգեցին ձեզ հաստատելու ու մխիթարելու մեր հավատքի համար, որպեսի նեղություներու մեջ ձեզ մի ամեն մեկը չխախտի, բացի դուք ինքներնից գիտեք, որ մենք այդ անելու համար եցել ենք, քանզի երբ մենք ձերքով էինք, առաջվանե ձեզի գզրուցեին, թե նեղություներու պիտի համտիպի, ինչպես եղավ ու գիտեք։ Այսօր համար ես արջգրնալով ավելի համբերել մարդը գեծից է հավատ է կիզնալու, որ չնատ է փորձոված ես փորձած լակ և ձե աշխատությունը բարապելա։ Այդ հիմա և դիմոթյոս ձեզմի մեզի եկա և ձե հավատքին և սրույն ավետիս մեզի դվա, որ ամեն ժամանակ մեր պարի իշտակը միտքերուտ ունի և կպապակի մեզ լեսնել ինչպես մենքա ձեզ։ Ասոր համար երկայրներ ձեր բրապը խիտարվեցանք մեր փրոր իշտում ու ներդրում վրա ձեր հավատքովը։ Բասնզի ենթանի ենք մենք, եթե թուք հաստատ դուն գնակ դեղջ մով։ Կանսի ինչ փողություն գնը գրնակ մատուսանել ասուզով, ձեր վրայով, այն ամեն ռախության համար զոր գորախանան ձեզի համար, մեր աստուզույն հարջել։ Եվ գիշեր ու ծորեք, խիշ չարճարանք դնենք, ձեր երեսը դեսնելու և ձեր հավատքին բացությունները լեցնելու։ Բայց Աստված ինք ու մեր հայրը և մեր դերը Հիսուս Քրիստոս մեր ճամփան թևից ձեզ աջող է։ Եվ դերը աջեցն է ու ավերցն է ձեր սեր երու վրա, ամենուն վրա, ինչպես մենք էլ ձեր վրա ունին։ Հաստատելով ձեր սիրտերը անարատ սրբության մեջ Աստուծով և մեր հոր առջև մեր դերով Հիսուս Քրիստոսի Հրո ադենը իր փրոշ սուրբերուն հետ մեկ տեղ։ Հոգնիցեք դերը, ով փրոր ասգեր, կովեցեք զանիկա, ով փրոր ժողովուրդներ, ով դեր մենք այս արդու հավաքված, Եվ Հիսուսի անունով և արժանիքով գործնենք ես, գկովենք ես, գբաշտենք և գերգրվակենք ես։ Շնորհակալություն գայտնենք ես իմ մեզի շնորհված
հազմատիվ հարիքներու համար։ Եվ Երեմիա մարգարեիտ գմիանանք, գխոստվանինք լսելով, դերոչը որ մջուններեն է, որ չխադանք, որովհետև անոր կտությունը մեր վրայեն չվակսեցավ, անանկամեն արդու գնորովին մեծ է որ ճշմարտությունըդ, այս նոր օրվա հետ մեզի նոր օրդություններ շրորհել, հոգևոր երկնային օրդություններով մեզ վսագել։ Ինչպես եղջերուն չուրի բուտակներու գցանգա, մեր հոգիներն ալ գենթանի աստուծույն գցանգան։ Մեզ գշտացուր քու թեմքի պայծառությունովը և մեր ծարավը հակեցուր քու սուր ներկայությունովը։ Թող քու սուրբոգիտ թափվի մեր վրան այս արդու առանց չափի, և անըլլա մեր յանքերուն ուղղությունը, լրիչ ուժը, զորությունը և ներշնչումը։ Սուրբ ներկայության մեջ գյանանք մեր զանազան հարցերով և ցավերով, զանազան մտահոգություններով և մտավախություններով, զանազան հանցանքներով և մեղքերով, և գաղութենք, որ լուծես մեր բոլոր հարցերը, բանես մեր մտավախությունները, ներես մեր հանցանքները և մեր մեղքերը, հարկուլանք, որ կողկոտայի սարեն աղբյուրմը պացվեցավ միրդի և անմարկության համար, և անոր որդույն Հիսուս Քրիստոսի արյունը մեզ բոլոր անորեն ու տեները կմարկրե։ Քո արատ հողորության մեջ հիշել այս արգում էր մեջ գտնվով սիրելի հոգիները, որոնք դագմին քեզ չեն ճանչնարի գրև բրգիչ, և ծանոնք այս արդու քեզի թարցուր։ Գաղոթենք, որ մեզ պատրաստես քո սուրբ խոսքիդ սերդողության համար, և ձայն օրհնությունն ես մեր բոլորիս։ Քո շնորհքիդ կանցնենք աստուրյան ընտանիքը հերավոր Չինաստանի մեջ, և Աբրահամ և Հալեբյանը Հայաստանի մեջ, ծանոնք օրհնյալ ձեր կրոջ կանցնենք քո հոգատարությանդ և քո պաշտպանությանդ։ Այս պաշտամունքի ընթացքին քո ներկայությունդ և ամբողջ օրվա ընթացքին այդ ներկայությունը մեզ հետ գտնա։ Այս բոլորը կտուցենք դեր Հիսուսի պատվական անունով քո փառքի համար։ Ամեն։ Կանեմ այսօր ամենիկայի համար մեծ կողմն է, իրենց համար չեն ուրախություն, իրենց հաղթություն է։ Ուրեմն միջերեցենք նա ուրախության համալիրդը 557 րոպ երկը։ Այսօր միջերեցենք առաջին 7 րոպ երկերջին համալիրդը։ Ուրախ երեք դերոշ մոտ։
Keep that way soon. Keep that way soon. Bir erken gazete gerek ama verirler. Amen.
այս հրդու արձու շնորհքով առաջին տեսական գեցիս երրորդ գլուխը մեր ուսումնասիրության նյութ միտանենք։ Պողոս Առաքյալ Թեսալոնիկեն ցիտեց, ավելի շնակ գիտելարս էլ ստիպեցավ ցիտել, որովհետև հրյաները սոսկալի հալածանքը գազմա գերբեցին իրեն դեմ։ Դրա այն ինչ որ Հիսուս իր աշակերտներուն պատկերած է լսելով, և այս քաղաքին մեջ ձեզ հալածեն ուրիշ քաղաք փախեք, Մատթեոս 10:23։ Թեսալոնիկեն քերիակացին և հոն ագիտարանչություն բերին։ Քերիացիներու նմար ակնարկություն կա Կորց քարակելոց 17-րդ գլխում 11-րդ համարին մեջ, որ գսե, ասոնք Թեսալոնիկեի մեջ եղողներեն ավելի ազնիվ մարդիկ էին, որոնք Աստծո խոսքը գադարյալ հոժարությամբ ընդունեցին և ամեն օր քրքերը գքննեին, թե այս բաները այսպես են։ Քերիայի մեջ բավական ապաշխարումներ եղան, բայց սատանան Կորձի վրա էր, և Թեսալոնիկեի հրեաները լսեցին, որ Քերիա հրեաներ կապաշխարեն, անմիջապես հոն կացին և գերացի հրեաները քրքրեցին Առաքյալին դեմ, հոնալ հալածանք սկսավ, և բողոց Առաքյալը այս անգամ աթենք վրգեցին, բայց Դիմոթեոս և Շիրա քերիա մնացին։ Նկատելով, որ ձեր սուրբ քրքերը քերիներն է, պիտի չգարտամ համարները, ժամանակ շարելու համար, և կսկսին հիմա երրորդ գլխում առաջին համարեն։ Հոս Առաքյալը աթենք իր մինակ մնալու մասին կխոսի։ Օտար քաղաքի մեջ մինակ մնալ քեշբան է։ Դարներ առաջ ես արևդրով Գերմանիա կացած էի, և գիրակի հորմը Ֆրանկֆուրտի մեջ անցուցի, և այդ գիրակին անմոռանալի եղավ ինձ համար։ Լեզու չեմ գիտեր, մարդ չեմ գիտեր, ազգական չունիմ, բարեկամ չունիմ, օրը մեկ ամսվա չափ երևացավ։ Նույն էր բարական Պողոս Առաքյալի համար։ Աթենք մեծ քաղաք է, բազմաշատ, բազմամարդ քաղաք, քերեցիկ քաղաք, գուրքերով, աստվածներով զարդարված քաղաք, երուսեր ունեցող քաղաք, բայց Առաքյալը մինակ է, Առաքյալը առանցքին է։ Ամերիկա բազմամարդ երկիր է, բայց կսվի, թե Ամերիկայի գլխավոր ընկերային պրոբլեմը առանձնյությունն է, loneliness, և մանավանդ սինյորներ, դարեկավորներ շատ առանձին կսկան, և այդ առանձնությունը զգերին հուսալության գարաշմորդ է։ Բայց այդ դիրոջ, որ հավատացյալներու համար բարական նույնը չէ։ Սոֆիա Մգար, նշանավոր գերմանացի դիգինը, որը մասին քրքույկը գրված է Սոֆիին Կարոզը, իր տղեցների մեկը հարցուց, որ քանի հոգի է ձեր դան մեջ, ասավ 4 հոգի։ Այսօր ես քեզ մեզ ածպոյև եմ եմ մտնել ելելը, չեմ դեսներ, որովհետև մյուսերը դեսներու համար հավատքի աչքեր պետք են։ Մենք 24 հոգի ենք, ես Հայր Աստված, Որդի Աստված և Սուրբ Հոգի Աստված։ Հավատացյալը երբեք առանցին չէ, որովհետև դեր Հիսուս խոստացավ ասելով, մինչև աշխարհի վերջը ես ձեզի հետ եմ։ Thank you.
հաջորդ համար առաքյալ ավինդարան շկյունով ոգիներ պրգվեցան, երեկ շաբթվա ընթացքին հավագան աբաշխարոներ պրգվողներ եղան։ Առաքյալը ասունց հանդեպ մայրության բանասանադրությունը գսկա, թե արդյոք այս հավատացյալները ինչ եղան, հավատքի մեջ կշարունակեն, թե ոչ ետ աշխար կացին։ Գուզե որանում գաշագերդվին, իրենց հավատքի մեջ հաստատվին, իր երթալը վտանգավոր էր, այսինքն Թեսալոնիկի մնալը վտանգավոր էր, բայց Դիմոթեոս շատ աչքի չէր զարներ, անոր համար Դիմոթեոս Թեսալոնիկե քնած, Աստծո խոսքը իրենց քարոզեց, զիրենք քաչալերեց, զիրենք աշակերտեց, մինչ Բոհոս առաքյալ աթենքը։ Ժամանակ աթենք մնալ է ետք, Բոհոս առաքյալ Կորինթոս գնաց, ու սկսավ հրեաներուն ժողովարանի մեջ քարոզել և անձնական ավետարանչություն ունել։ Այդ միջոցին Դիմոթեոս և Շկեղա Կորինթոսի մեջ առաքյալին միացան, երրորդ կրկնվեց երրորդ համարին մեջ, ասոր գագնարգե և գսե, երբ Դիմոթեոս ձեզ մեզի եկավ։ Կորինթոսի ավետարանչությունը շատ հաջող ավետարանչությունն էր, բայց դժվատաբար հալածանքով վերջացավ։ Երեք-չորս համարներու մեջ առաքյալը նյանքի նեղություններու մասին գրկոսի։ Հավատացյալն համար տրախտ որքան որ կարևոր է այս նյանքի նեղությունները նույնքան կարևոր են։ Իսրայելի ժողովուրդը Կանանան երկիր մտնելեն առաջ 40 տարի անապատի անպատիժությունները գրեցին։ Նույնիսկ մեր դերը հացարություն չէր այս վիճակին։ Չէ որ Քրիստոսի պետք էր այս չարչանակները գրել ու իր կարգը մտնել Ուգաս 24-26։ Եկին մտնողներուն պոլորնալ այս նեղությունները պետք է ծեղովը գրել։ Եվ նեղություններ հավատացյալ համար օգտակար բաներ են։ Անոնք մեր ոսկին գզդեն, մեզ գզորացնեն, մեզ գմաքրեն։ Եվ զինվորի մենք հաճությունը պատերազմի թաշկին վրա հայտնի գմլա։ Օթոյիմ արժեքը զարիվերին վրա հայտնի գմլա։ Այն մեսալ հավատացյալին արժեքը կյանքի նեղություններով ընթացքին հայտնի գլա։ Ես Կիպրոս օտոմ ունեի, շիտակ ժամքը վրա լավ գկալ էր, զարիվարին չէիր գնար գեցնել, իսկ զարիվեր գելնելու ադեն կաշարկ ուզեր։ Բոհոս առաքյալ Թեսալոնիկեի հավատացյալին միտքեր պատրաստեց, որպես անանգալի արջեր չգտնվին։ Եվ կարգ մավաշխարուներ պետ եասիկա չիտնան։ Որով դեմ կաղապար մգա, որ երբ մեկը գավաշխար է, այն գվս տրախտի դյանքը միտոս կսի, պորձյուններ, նելություններ միտի չլան, թշվարություններ միտի չլան, ամեն պան լավ միտնտանա, այդպես չէ։ Կանի այս մարմիրես գաբրինք, կանի սատանան լագավին ողջ է և առողջ, այս աշխարի վրա նեղություններ միտի գրենք։ Եվ Բոհոս առաքյալ Եփեսոսի երեցներուն ասավ, մեծ նեղություններով մեզի պետք է Աստծո թագավորությունը մտնել։
Ձեզ միանում, որ միանքի մեջ նելություն չտեսան մինչև իմա, չեմ ուզեր զիրենք ուսահեցնել, բայց գուզեմ իրենց միտկերը պատրաստել, օրմը պիտի տեսնեն, անխուսափելի միտըլա միանքի նելությունները. Չեի կտնված մեկը, որ աշխարհ եկած է, և այս միանքի մասնակցած է, այս մարմնի մեջ ապրած է, նեություն մը չունենա։ Մենք շատ լավ երթայինք, մինչև որ մահը մեզ այցելեց, երբ մենք մեր զավակը գործընցինք, ճաշակեցինք ցավը միշտը։ Նյութական մնասը մեզ համար կարևոր չէր։ Ասել ուզեմ, որ կյանքի մեջ անպատճառ նեություն մը պիտի այցելե մեզ, և այդ նեություններ անշուշտ տարբեր ձևեր ունին։ Ասկայի ձևում կանգիվինք, որոնք խոսակցեն ընթացքին գսեն, թե ժամանակ իրեն կար, որտեղ միան գաբրեին, բայց գարգմը նեություններու պատճառով, որտեղ որ գյանք են ինգամ։ Ասկած սխալ է։ Նեություններ, ոյ եվ է մեկը, որտեղ որ գյանք են չեն ծտեր։ Որով է դեղ մաստավոր խոստում գա աստծո խոսքին մեջ։ Աստված համադարիմ է, որ ձեզ պիտի չթողու ձեր գարութենեն ավելի փորձվիլ, հավա փորձչյանը հետ ազատության միջոցն էլ պիտի դա, որպեսի գարողը լակ համերը։ Առաջին գրում դացիս, 10-րդ գրում, 10-րդ երբ մեկը գսե, որ հավատացյալ էր և նեության պատճառը, որտեղ որ կյանք են ինգավ, գհասկնանք, որ որտեղ որ կյանքը խարխուլ էր, լավ հաստատված չէր, լավ փրկված չէր, փչով բզդիկ հողմը զինք հետին ցկեց, այդ գհասկնանք։ Հինգերորդ համարի մեջ Դիմոթեոսի գագնարգը զորավարտյալը Թեսալոնիկեր գրգեց գացությունը քննելու և իրեն լուր բերելու համար։ Չնվատ է փորձողը ձեզ փորձածողը Հինգերորդ համար։ Սատանան ավելի քործի վրա կտեսնենք դնդեսության շրջանի մեջ, քան թե օրենքի տակ։ Ինչ է ասոր բատճարը։ Բատճարային է, որ Քրիստոսի ավիդարանը շատ մնաս հատցուրս սատանայի աստեղության, պատվին և տակավորությանը։ Ուրեմն սատանայի աշկատի ամին խնոտ ավիդարանին աստեղությունը չեզորկացնել, մարդիկ փորձելով, խապելով և զանոնք աննազանության և ապստամբության մղելով։ Ոման գուրանան սատանայի կորվիթյունը։ Երբ ծխնելու իսեմը ծուխ գտեսնեք, կիցեք, որ բարը գրագարանին մեջ գրակ կբարի։ Նույն ես ալ հոն, ուր, չարություն և մեղկա։ Գրնանք վստահ դլալ, որ այդ կամերը տնել դվողմը գա, և այդ անձը սատանան է։ Սատանան կեշ մեկն է։ Սատանային կորվիթյունը ուրացողը սատանային ավելի կեշ մեկն է։
եթե սանանան չիրա, եմ արդիկ պորոր այս մեղկերը իրենք ժհնարեն, ուրեմ ան անունք ալ սադնայի չապ կեշը։ Եվ ան հործվեցավ ու մեղ կործեց, այդ ասոն առանց հործվելու մեղ կործեց։ Անցնենք 6-րդ համարին։ Դիմոթեոսի գրած փարի լուրերը առաքյալը ուրախացուցին։ Թեսաղոնիկի հավատացյալները հավատարի մնացած էին իրենց կրճին ու ապատկին, հաճույքով կհիշեին առաքյալներուն սպասավորությունը և կփափկեին, որ անօթակցյալս իրենք այցելեն։ Այս լուրը առաքյալը մեծապես ուրախացուց, գիտնալ, որ այդ մարդիկը, որ ինք և Շիրա Քրիստոսի առաջնորդեցին, հոգևորապես լավ են, հաստատված են հավատքի մեջ կաճին, ուրախ են, այս լուրը առաքյալը ուրախացուց։ Ժողովուրդը գրնա իր հոգևոր առաջնորդը ուրախացնել, երբ հոգևոր քիդության և շնորհքի մեջ աճին, անցնող ամիսներու և դարիներու հետ, իրենք ալ Քրիստոսի բադգերին այլափոխվին, իրենց գյանքին մեջ հաղաշտիմություն արձանագրվի, իրենք վգայեն այդ հաղաշտիմությունը, ուրիշներ իրենց համար վգայեն, և հովիվը իրենց համար գարենավ վգայեն, որ հոգևոր հաղաշտիմություն գա ժողովրդին մեջ, առաջնորդը իր փոքրությունը գմորնա, և կսկսի շատ ավելի երանգով շարունակել իր սպասավորությունը, ասոր ճիշտ հագարանգնալ ճշմարտությունը։ Եվ այս լսածից ճիշտ հագարանգը կբադայի, այնադեն առաջնորդին ձերքերը, ձնգերը գտթուրնան, հուսալություն գուկա իր վրան, և առաջելով իր կործը գնե, և կսպասե այն օրվան, երբ իր պայմանակությունը պիտի վերջանա և այդ գերգերծին պիտի վերջանա։ Ուրեմն հիմա ծերարչեր մարդահրաբեր մտրի, չենենչ մտրի, դուք գրնակ ձեր հովիվը ուրախացնել, գրնակ զինք դրդմեցնել, գրնակ զինք հուսալության առաջնորդել։ Ասիկա ձեր կնել, կմախտեմ, գաղոտեմ, որ ձիս ուրախացնեք, պոխնակ դեղրեցնելու։ Յոթերորդ համար, բոս արգալատ ենք են, որ ընտոս կնած, ու սկսավ ավիդանություն ունել, ունալ վիաները հագարագեցան, ու իրեն գհայհոյեին գսե կործ կարգրոց դաստմութը բեցի մեջ։ Հերջ մարդը ուր-որ կնած հագարագության և հալածանի անդիպեցը։ Մեծ տակնագի մեջ էր։ Այդ միջոցին Շիրա և Դիմոթեոս Կորնտոս եկան, և բոս առաքյալին փարի լուրը հաղորդեցին, առաքյալը կասլուրվեցավ, մղթարվեցավ, կաչարվեցավ, ու հոգին երանդով այրելու սկսավ գսե կործ կարակերոց դասլուրտը ինգի մեջ։ Մենք երբեմ ընդիմորնանք, որ հոգևոր առաջնորդներ մարդի մեջ կապին, մարդ են, աստվածներ չեն, մահկանացու արարացներ են, և ենթագայ են
աստեցություն գրելու իրենց մեջեն անցած վիճակները, իրենց տեսած և լսած բաները։ Քրիստոսի մեջ միշտերու դեր և ցարերու դերյակ թարնալու ենթակայն։ Հետևաբար մեջեն ենք որևէ բան զիրենք այդ վիճակին հասցնելու։ 10-րդ համար Արեկտեր գավոտի էր, որ աստված գամպա պանա և տարձյալ տեսագորինի երտա։ Սատանան զինք արգրեց։ 5 տարիներ անցան, մինչև որ այդ ավոտքը պատասխանվեցավ։ Ձեր հավատքին բագասությունները լեցնելու լսել, որտեղ յանքը սանման չունի, որքան որ հավատանաս, լագանին հարատանալու ասպարես կա, նոր հորիզոններ կբացվին հավատացյալին առջև, քանի հարատանա, քանի մակլցի ավելի նոր լեռնակակատներ կտեսնվին։ Որտեղոր գանքի սահմանը երգինքն է, աստծո սրբությունն է։ Որտեղոր գիտությունը սահման չունի, շնորհքի մեջ աճիլը սահման չունի, որքան որ սորվին, դագերին սորվի լիք շատ աներգան։ Պետք է շարունակ բերենք, շարունակ սերդենք, շարունակ միտքերնից օգնեցնենք, որպես աստվածային խորհուրդներեն ներս թափանցենք և հոգևոր կյանքի մեջ աստծո ուզած տեղը հասնենք։ Եվ վերջերս պանմը գարտայի, անոնք որոնք կսեր միտքերնին շարունակ կսպավեցնեն, կմարզեն երկար ապրիլ, որով եթե կպապակի երկար ապրիլ, միտքերնի կսպավեցեք աստծո խոսքը սերդելով, բերելով, հորելով, որպես նոր ժշմարդներ սորդիք։ Դաստվիկ էրոտամահոց աստված ինք մեր հայրը մեր դեմ Հիսուս Քրիստոս մեր ճամպանգիտը հատշով է, աստված և Քրիստոս նույն մագարտակի վրա գտնե և հատշով է գսե, մինչտեր պետք էր հաչողեցնեն լսեր, եթե երկու հոգի մասին խոսեր։ Նույն բանի հանդիպին երկոր կորնած 6-4 մեջ որ լսեր, ով Իսրայել լիկր է, մեր դեր աստվածը մեկ դեր է, հոս աստված օրգնակի է, Էլոհիմ, մեր դեր աստվածները, որ է դեր Սուրբ Երրորդության կարնարգ է, Հայր աստված, որդի աստված և Սուրբ Օրդի աստված, մեր աստվածները, մեկ դերը, մեկ աստված, երեկ անձավորդյուներ։ Դաս երբրդ համարին մեջ կսե, դեր աջեցնե և աղեցնե ծերսերը գիրար ուրա և ամենուն վրա, ինչպես մենք ալ ծեր վրա ունիք։ Քրիստոնեական սերը հարաշտիմական սերը, երած դեղը չի մնար, ավիլի գաջի, ավիլի գհարաջ թիմեր։ Այդ սերը պետք է ավելնա աստծուանտեպ և իրարո հանտեպ։ Աստծուանտեպ գավելնա և իրեն հաջելի գյանքեր գարվինք, իրարո հանտեպ երզիկեպ զիրար գարկենք, կպարցրացնենք, իրարո գամարգրինք, գկրկուրան իրարով վրա և իրարով համար գզողվինք։ Մեր շուրջիներուն հանդեպ մեր ունեցած սերը աստուծո ուզած դերը գլլա, իր համիմադությունը գստանա, իր կապցրությունը գստանա, և մենք մեր տշնամիներուն հարորության համար գսկսինք ավոտել։ Եթ թուրքերուն պրգության համար կսկսին աղոտել,
Einer der liegt in Nang. For me, Christos ist vera il vera peranze, vorovide merdero sa siretze zer testamentro. Je vite vse, poche organki meč, aj ko atsuma unenal, poche organki meč hasak, as to uzac dela, zer testamentro na vaš. Թուրքը մեջ մստիկ հոգևոր արդնությունն սկսած է, և թուրքը ապաշխարելով սկսած են, ասկապարի լուր է, Իստանբուլի մեջ 500 գսեն վերստին ծնած թուրքը կան, ավիդանական եգիրցի մեկի մնված է, հոգի ունին և երգամսյա պաշտոմաթեր նալունին, որ ինձ երբեցին երկու անգամ, երջայ դողորով, թեմի իրականություն է այդ կերտին անունը, և երանգարը, այսի պրոսպեկտ, շատ պայցար է, և ես անձան գաղոտեմ, որ զոր հոգևոր արդնությունը, ամբողջ Թուրքիով տարածքին տեղի ունենա և ոչ միայն հազարավոր, միլիոնավոր թուրքեր կրգվին։ Այն ադեմ մենք մեր վրեժը աղաց մի դրվանք։ Եթե ձիս կսկեք, իմ պատգրանքներս կատարեցեք, ինչ է իր պատգրանքը սիրեցեք ձեր տեշտանիները։ Վերջին համարը հրավեր է հավատացյաններում, որ սրտության մեջ հաստատվին և պատրաստվին դեր Քրիստոսի հարուստյան համար, մենք այդպես ենք, պատրաստվինք սրտության զրտարանքներով մեր դերը թիմավորելու, որ մոտ ադենեն պիտիկա իր ժողովուրդը իր կովարնելու, ամեն։ Thank you.
Oder kis partudan Amerikai angavukyan donin arito ais angavukyan amar shnoragalen vor ais yergin shnoretsir ye partudan vor ais yergira zhamanagin tatskin patvetskes paravoretskes Քրիստոնեության օրան ելավ, բազմաթիվ քոլեջներ, համալսարաններ հիմնվեցան եկեղեցիներու կողմէ, հիվանդանոցներ հիմնվեցան զանազան հարանվածներու կողմէ, հազարավոր միսիոնարներ այս երկրեն կացին աշխարհի չորս կողմերը հեթանոսած աշխարհը ավետարանելու համար, այս բոլորին համար շնորհակալենք, բայց լցավինք խոստովանելու ուսելու, որ այս երկիրը գործընծած է իր անցյալի փառքը, իկապոտ կրված է այս երկրին ճակատին վրա, մեր առաջնորդները սատանայի գծարայեն և անոր աջենդան առաջացնելու գաշխատին այսօր այս երկիրը ապականության և մեղքի օրան դարձած է, մեր սիրտերը գուլան այսօր համար ցավ կսկանգով դեր, մեր հորերուն հասավ այս ճահիկը, և եթե այսպես երդատուն չիմության ունդես, ավելի քեշ միտրլա գացյունը, մեր զավակները, մեր թորնիկները իսկական դժողքի մեջ միտապրին, անոր մարգավոտ են կխնդրենք ով դեր, որ տուն միջամտես, որ միս այս երկրին վրա, ինչպես իճարած երկեցինք, որ մեր ասկին վրա, որ միս Ամերիկայի հալ, այդ ձևով, որ միս միջամտես, ակնություններ դրգես, և արկեք հանդիսանաս սատանային կործին ավելի առաջանալուն, և այս երկրին թիմակիցը բոլորովին տոպովվի և երտա հին օրերուն, և կեզ գվաշտեին, կեզ գհարկեին, և տպրոցերու մեջ աշագերդներ գաղոտեին, Սուրբ Քիրքը գարտային, փոխանակ զիրակ մերցնելու, ինչ որ գնեն հիմա. Որ մեր ով դեր այս երկրին և մեր առաջնորդներուն, մեր քաղաքական առաջնորդներուն և շնորհել, որ ավելի լավ օրեր տեսնենք մենք այս երկրին մեջ. Հարկուլանք, որ մեզի նոր օրը շնորհեցի, նոր շաբաթը և կխնդրենք, որ այս նոր շաբաթվա ընթացքին մեզի հետ ընլաս, մեզ ուղես առաջնորդես, մեզ բահես, պաշտպանես, զորացնես աշխատող պազումները և միտները պայցարացնես և անունց աչողություն շնորհես։ Եվ եթե դեր Իսուս չիկա այս շաբթվան տասկին, դարձյալ կուգամքովըդ կար գրագյարդու դարձյալ միտահավակվինք ոս կեզ բաշտելու, կեզ երկր բաշտելու համար։ Եվ հիմա մեր դեր Իսուս Քրիստոսի շնորհքը, Հորաստոս ծերը և ոգվույն սրպով հավորդությունը, ծեր պրորին հետըլա մինչև հավիտենական որբա արշալույսը, ամեն։